Նա ներկасով փոխագիծը Այո։ Նախագիծը նպատակը ընդհանուր սրա մասին ենք։ Դրատուն մեդիա թանգարանը բացառիկ թանգարաններից է իր տեսակով, ոչ միայն նրանով, որ ներկայացնում է մեդիայի պատմությունը, այդպիսի թանգարաններ ավելի հավանաբար շատ կան, ասենք թերթեր, ամսագրեր եւ այլն եւ այլն, այլև որ այս թանգարանը ներկայացնում է մեր անցյալի խոշորագույն իրադարձությունների լուսաբանումը մեդիայի միջոցով։ Մեր նախորդ ցուցահանդեսը կոչվում էր «Երկրաշարժ, որ ցնցեց սովետական մեդիան»։ Գյումրիում պետք չէ բացատրել, թե դա ինչ երկրաշարժի մասին է։ Մենք 5 տարի առաջ այդ ցուցահանդեսը ներկայացրինք նաև Գյումրիում, եւ պետք է ասել, որ զգացմունքային իմաստով միգուցե նույնիսկ չափից դուրս մի փոքր վաղ ենք եկել Գյումրի, որովհետև մարդիկ ոչ այնքան նյութին էին ուշադրություն դարձնում մեդիայի լուսաբանմանը, որքան բուն երկրաշարժի երևույթն են եւ հիշում եւ ավերները։ Այս մեր երկրորդ ցուցահանդեսը մի փոքր ավելի բարդ է ներկայացնելու իմաստով, որովհետև ոչ թե իրադարձության է նվիրված, այլ երևույթի, որը կոռուպցիան է։ Մեր երկրի կարծիքով միգուցե խոշորագույն փորձանքը, խոշորագույն արգելքը, որ մեր երկիրը զարգանա, եւ անկախության սկզբից ի վեր մեդիան լուսաբանել է կոռուպցիան, սկզբում շատ միամիտ, նույնիսկ կոռուպցիայի բնորոշումը շատ հաճախ շփոթում էին կաշառակերություն եւ կոռուպցիան միշտ կոռուպցիան համակարգված է եւ միշտ կապված է իշխանության հետ, միշտ իշխանության հովանավորության վերաբերյալ։ Եվ որպեսզի մենք այդ ահռելի երևույթը այնուամենայնիվ կարողանանք ներկայացնել, առանձնացրինք 7 առավել հնչեղ գործերը, կոռուպցիոն սկանդալները, ապակահարույց գործերը, եւ ներկայացրինք, թե մեդիան ինչպես է լուսաբանել, ինչպիսի հաջողությունների է հասել հետաքննական լրագրությունը, որ հիմնականում զբաղված է կոռուպցիայի լուսաբանման, ինչպիսի ձախողումներ են եղել, եւ ներկայացնում ենք այս ցուցահանդեսում եւ հիանալի նյութեր, տեսա գրավոր եւ ձայնային, այնպես էլ ներկայացնում ենք այնպիսի նյութեր, երբ որ լրագրողները իրենց դրսևորել են բավականին հանճարակ։ Որ 7 իրադարձություն։ Մեր ցուցահանդեսի կարևոր նյութերից են նաև հեղինակների հետ հարցազրույցները եւ փորձագետների հետ հարցազրույցները։ Իրենք ինչպես են գնահատում իրենց աշխատանքը, ինչպես են գնահատում այն ձեռքբերումները, որոնք որ կան հետաքննական լրագրության ոլորտում։ Հաջողության հասել են հարցազրույցներ։ Մեր ընդգրկած նյութերի, եթե նայենք, 7 կոռուպցիոն սկանդալներին կա օֆշորային ոճը, որի հաջողությունը հարաբերականորեն Դահքի ղեկավարի Միրան Պողոսյանի հրաժարականն է, ճիշտ է, նա հետագայում հայտնվեց ազգային ժողովում, բայց լրագրողները իրենց, դա լրագրողական հաջողություն էր, այն որ նա հայտնվեց ազգային ժողովում, դա մեր պետության, դա իշխանության արդեն մեղքն է, դա մեր պետության պարտությունն էր, բայց լրագրողները հաճախ իրենց գործը կատարել են բավականին արհեստավար եւ մեծ սպեկտրով ներկայացված են երգիծական հաղորդումներից, մեր հայրենակից սոս, մեր հայրենակիցների ջանքերով ստեղծող սոս հաղորդաշարից սկսած մինչև Սերգեյ Դանելյանի յոժի հաղորդաշարերը եւ երգիծական ոճի աշխատանքները, ինչպիսի որ հետքի հրապարակումներն են։ Այդ 7 գործերի մեջ բացի օֆշորային սկանդալից որոնք էլ կարելի է ցուցահանդեսում դրանք ներկայացված են, ասենք դուք ինքներդ ես առաջարկում սա այն ցուցահանդեսներից է, որ արժի այցելել, տրամադրել նախատեսելով
մեջ ժամանակ, ասենք 40-45 րոպե, այնտեղ մինչև 1 ժամ, որովհետև կան նաև հաղորդումներ, կան նաև ֆիլմեր, իսկ որ սկանդալներն են, ուրեմն Գոմեշի մսի վերաբերյալ սկանդալն է, եւ ամեն մի նյութը բաղկացած է երկու բաժնից, ամեն մի սկանդալի ներկայացումը, մեկը բուն սկանդալն է, մյուսը ամբողջ ոլորտը, այսինքն Գոմեշի մսի համակահարույց պատմությունը եւ կոռուպցիան բանակում առհասարակ, ուրեմն Արմեն Թելը եւ Մենաշնոյի դեպքը, այդ նույն ձևով, ասենք հարակվեն ընտրական եւ ընդհանուր առմամբ Հայաստանում ընտրությունները, որոնք որ նույնպես վերածվում են ամեն անգամ ողբերգության։ Քրեակատարողական հաստատություններում տիրող իրավիճակը, որը փակել լրագրողների համար մեծ մասամբ եւ առհասարակ ամբողջ իրավապահպանումներում կոռուպցիայի վիճակը։ Եսպես թվարկեցի, դուք կարող եք նայել ու ինքները տավելացնել։ Իսկ հասցեատերերին փորձել եք հրավիրել։ Հասցեատերերը շատ ակտիվորեն խանգարել են մեր ցուցահանդեսին Երևանում, երբ որ մենք ցուցասրահ էինք փնտրում ներկայացնելու համար ցուցահանդեսը, նույն բանը կատարվել է Գյումրիում և գնալու ենք Վանաձոր, նաև Վանաձորում, այսինքն այդ պայքարը ընդհանում է ոչ միայն մեդիամարտը, ոչ միայն լրատվամիջոցների և կոռուպցիոներների միջև, այլև մեր ցուցահանդեսի, որը հետազոտական է ուղղությամբ, և այդ կոռուպցիոների միջև։ Այսինքն ամեն ինչ անում են, որ չցուցադրվի։ Անում են, որ չցուցադրվի։ Գյումրիում, ասենք, որտեղ է գուզել տարածք ամբողջ։ Կորեկտ չեմ համարում այդ մասին ասել, որովհետև Գյումրիում այնտեղը, որտեղ նախատեսել էինք, ասենք այդ մերժումը եղել է, արգելքը եղել է քողարկված, իրենք այնպիսի աներևակայելի գումար պահանջեցին տրամադրելու համար իրենց հաստատության միջանցքը, նախ միջանցքը մերժեցին, ինչ բան առաջարկեցին տեղը, և այնպիսի անհավատալի գումար պահանջեցին, որ հասկանալի է, որ դա քաղաքական պատճառներ են։ Ուրիշ դեպքերում, ասենք, եթե պետական բանն է, դիցուք գրադարան է, եւ այլն է, այլի ասում է, վայ, հանկարծ բացվում, որ զբաղվածություն կա, անհավատալի, և իրենք չեն կարող տրամադրել տարածքը մեզ։ Այդ որոշ իմաստով սա արգելված ցուցահանդես է, մեր ժողովուրդը սիրում է անպայման, որ արգելված լինի, որ գա, բայց ես կոչ եմ անում, որ եթե դասական իմաստով արգելված չի, որ ինչ-որ տեղում փակել են, միևնույնը գա, որ կոռուպցիան գլխավոր չարիքն է մեր երկրի համար։